Հետաքրքիրը նա է, որ Հայաստանում այսօր էլ 52%-ից մոտ 53% աշխատուժը աշխատում է գյուղատնտեսության ոլորտում, բայց Հայաստանում չկա գյուղ նախարարություն։ Փաստացի չկա կառավարող եւ գյուղի համար պատասխանատու պետական հիմնարկ։ Պարադոքս է։ Տարօրինակ է։ Շատ տարօրինակ է։ Նախարարությունները այսպես պարզելու ժամանակ պարզվեց, որ մեր երկրի ղեկավարը եւ ղեկավարությունը չի ուզում ունենալ գյուղատնտեսության նախարարություն, բայց գյուղատնտեսությունը Հայաստանի ստրատեգիական ոլորտներից մեկն է։ Եվ գյուղատնտեսության զարգացումը դա ազգային անվտանգության խնդիր է, եւ եթե մենք մեզ չապահովենք էլեմենտար հացով, մենք ոչ մի ժամանակ չենք կարող վստահ լինենք, որ մենք մեր գոյությունը կարող ենք պահպանել։ Փառք Աստծո, կլիմայական։